Բարի օր։ Մենք շատ թեմաներ արդեն քննարկեցինք։ Ես փորձեցի դա ներկայացնել հնարավորինս սուղ ու հասկանալի, բայց բերելով բավականին ապացույցներ, որ հիմնավորեմ իմ խոսքերը։ Հուսով եմ բոլորը ստացվեց ընկալել, թե ոչ թե մանրամասներով, այլ իմաստը գլխավոր այդ թեմաների։ Իմաստը նա է, որ մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ համարյա ամեն ինչ կեղծ է. Մեր արժեքները, մեր կրոնը, մեր պատմությունը, ոչ միայն հայերի, այլ ամբողջ աշխարհի։ Մենք բոլորս տրված ենք կառավարման, գիտակից, ենթագիտակից ու անգիտակից, որ ցանկացած ժամանակ, երբ ուզում են մեզ կարան սպանեն, կամ մեր երկրում հեղաշրջում կազմակերպեն, կամ ընդհանրապես զրկեն ինքնորոշումից, անկախությունից, դե էլուր հեռու գնանք նաև ցեղասպանեն, ու ինչի համար գաղափարի։ Չէ, միայն պատճառը նա էր, որտեղ հայ ազգը խանգարում էր, որ պետք էր Բաքվի նավթը վերցնել, Ռուսաստանին Կովկասում թույլացնել, եւ վերջ, ում ձեռքերով, հենց մեր ազգի ձեռքերով, մեր ազգակիցների, ու պահելով ստրկության ու տառապանքի մեջ, նվաստ ու խեղճ, չեն թողում, որ մեր ազգը մի փոքր գլուխը բարձրացնի այն հարթակից, որը նախատեսված է մեր համար, ինչ որ մեկի քմահաճույքով։ Ինչ է անում մեր ժողովուրդը դրա դեմ առնելու համար կամ խուսափելու դրանից, գորգորում, հայհոյում, փորձում կողքիններին, ազգակիցներին ճնշել, խափել, գողանալ, դե պարզա բոլորը չէ, որ մի փոքր առաջ ընկնեն մյուսներից, լքում են երկիրը լավ կյանք փնտրելու, ընկնելով նոր ուրիշ որակի ստրկության մեջ, կամ զբաղվում առօրյայով, որը հիմնականում նա է ուտելիք ձեռք բերելու համար կամ ընդհանրապես ծայրը ծայրին հասնելու համար փող հայթայթել։ Իսկ ով էլ կարողանում է 2 կոպեկ հետ գցել, տրվում է հաճույքների, որոնք իրան ներշնչել են շրջապատից, հեռուստացույցից, աշխարհի սխալ ըմբռնումից և այլն։ Այսինքն մեր կյանքը, ժամանակը հիմնականում բաժանված է 2 մասի՝ ապրելու համար փող աշխատել, որ հոգալ կարիքները, որոնք շատանում են կախված աշխատած գումարի քանակից, կամ եթե հնարավորություն կա հանգստանալ, դա էլ հիմնականում ուտել, խմել, ծախսել այդ գումարը, հետո նորից գնալ այդ առաջին կետին։ Ես դեռ մի հարց տամ մտածելու, բայց եթե մեր ամբողջ ժամանակը դրա վրա է գնում, տրվել բնազներին կոպիտ ասած, ինչ որ զբաղվում են մնացած կենդանի էակները, նույնները իրանք են անում, որսանում, ուտելիք մանգալից, հանգստանում, բայց մարդը ինչու է տարբերվում այդ դեպքում կենդանիներից։ Ճիշտ է, ասեք, որ կարող է տրվել մտքերով, այսինքն պատկերացումը զարգացնել, բայց այդ դեպքում այս փող աշխատելու կարիքները հոգալու, մեկ է հանգստանալու ժամանակ, երբեք տրվում պատկերացումով ու մտքերով, որոնք կապված չեն այս վերը նշված պրոցեսների հետ։ Ինչ պատկերացումի մասն եմ խոսում, օրինակ աշխարհը ինչ է, ոնց է ամեն ինչ աշխատում, ինչ է տենց, որ մեզ չեն թողում մի հարթակից բարձրանալ, դա դիտման բարվում թե պատահական է, ովքեր են մեր թշնամիները։ Իմացեք, որ թուրքերը չեն, նրանք ժերտվաներն են այս պատմության, ցավոք մեզ էլ զոհ տվեցին մի առժամանակ, որովհետև նրանք մեր վրա էլ նույնպես թքած ունեն ու չեն ուզում, որ ոտքի կանգնենք։ Հետո մահը ինչ է, դա վերջնա թե ուրիշ բան էլ կա դրա ինձ հետո, ինչի են մեր տիեզերքում ամեն ինչ տենց հասարակ պրոցեսներ ընթանում, շատ պարզունակ, իսկ երկիր նորակի վրա տենց բավ պրոցեսներ են։ Ինչի եմ ես ընդհանրապես տեղ ես աշխարհում և այլն, դե երևի տրվել եք բոլորդ կամ մեծամասնությունը այդ հարցերով, բայց պատասխան չեք գտել։ Ինչու՞, որտեղ ժամանակ չունեք դրա մասին մտածելու, կյանքը բարելավելու հետևից ընկնելով, որը մեծամասնության մոտ չի ստացվում, բայց դրանից ձեզ փորձում են շեղել այդ մտքերից ամեն հնարավորին կերպով, բայց ամենակարևորը ինչ է փորձվում արվի, որ չհասնեք այդ մտքերին կամ չկարողանաք պատասխան գտնել ձեր հարցերին, որի մասին մեկ-մեկ կարող է մտածեք, ես որ նոր մի քիչ առաջ նշեցի, դա թաքցնելն է իրականության, դե իմ մի մասը քննարկեցինք, բայց ամենակարևորը դա արվում է տալով մարդկանց սահմանափակ գիտելիքներ, այսինքն դու կարում ես մեղ խփես, սղոցք անել պետք չի, բժիշկ ես, աշխարհագրություն տենց պետք չի, ֆիզիկոս ես, կենսաբանության հետ գործ չունես, կենսաբան ես, աստղագիտության հետ պետք չի զբաղվես, աստղագետ ես, էկոնոմիկայի հետ գործ չունես, էկոնոմիստ ես, ֆիզիկան խորթ է քեզ համար, եւ այլն եւ այլն, բա նեղ մասնագիտությունը որն է, օրինակ բժիշկ ես, ասում է, դե ես մենակ թոքերից եմ հասկանում, կամ մենակ ձեռի բժիշկ եմ, կամ միզապարկի, հա, բա չէ, ես մենակ աղիքների բժիշկ եմ, ես մենակ սրտի բժիշկ եմ, եւ այլն,
չհասկացանք, մարդը տենց կտրտես մասերի, մի բանը բուժես, մնացածը թողես կաշխատի, չէ, իսկ հիվանդությունները հիմնականում փող կապակցված են, թոքերը սրտի հետ, ոտքերը նյարդերի ու սրտի, մարսողությունը գլխի եւ այլ, այսինքն եթե դու չես հասկանում ամբողջ մարդու օրգանիզմը ոնց է աշխատում, որը տենց բարդ չի, այլ քեզ տրվում է ընտրության, որ մասի բժիշկն ես ուզում լինես, ու դա ամբողջ աշխարհում է տենց, ու բոլոր մասնագիտություններում, բոլոր ճյուղերում. Եթե դու ցանկանում ես մենակ ձեռքը բուժես, չես կարա, եթե չհասկանաս սիրտը, նյարդային համակարգը, մկանները, անոթները, ջլերը, նյութափոխանակությունը, մարդի օրգանիզմը, ոսկորները եւ այլն եւ այլն, ոնց են աշխատում, չես կարող ճիշտ բուժել նույնիսկ այդ մի մասը. Հա, նենց մի կերպ մի բան կանես, մինչև լիգամոտդ ասի բժիշկ ջան չի աշխատում, այսինքն որակը դրանով նեղ մասնագիտության ոչ միայն չի բարձրացվում, այլ ընդհակառակ քծվում է ու գնա բժշկին հարցրա, մաթեմատիկա կամ աստագիտություն, մարդ կայբու բեննե հայերնի չգիտի, բայց բժիշկը աշխատում, հոսում եմ հասկանում եք ինչ եմ ասում։ Լավ, ինչի եմ սա ասում, մարդկանց մասաններին տրվում են սահմանափակ գիտելիքներ առանց փոխկապակցման իրար հետ, ամեն գիտություն աշխարհում, ամեն ինչ առանց բացառության փոխկապակցված է, ստեղ օրինակներ չբերեմ, որտեղ յուրաքանչյուրը կարա դա հասկանա այս դողմը, բայց դպրոցներում ու համասարանում տալով գիտելիքները, բաժանելով դրանք առարկաների առանց փոխադարձ կապ ստեղծելով այդ առարկաների մեջ, տալիս են մարդուն ոչ կարգավորված գիտելիքներ, ասում են, որն ես ուզում սրանցից, բացի դրանից տալիս են միայն այն մինիմումը, որ այդ մարդը կարող են դրանով ինչ-որ մի բնագավառի ճյուղում յոլա գնա, ասենց ասած, հա, ու վերջ, այսինքն չխորանամ սրա մեջ, որտեղ երկար կարամ շարունակեմ։ Այսինքն մարդկանց տալիս են քիչ գիտելիքներ, թաքցնելով դրանց փոխկապակցվածությունը ու մնացած գաղտնիքները, որոնք գիտեն միայն որոշ խմբի մարդիկ, օրինակ կառավարման պրոցեսների վերաբերյալ, էգրեգորի, որ մենք քննարկեցինք, ինչ են պլանավորել, երբ գցեն ակցիաների շուկան, երբ գցեն ոսկու գինը, երբ կրիզիս սարքեն Եվրոպայում կամ Ամերիկայում, ինչու շաքարը թանկացավ եւ այլն եւ այլն։ Այսինքն դառնում է սենց մի բան, հարուստները, այդ պրոցեսները, կազմակերպողները վերևում գիտեն շատ, ինչքան վերև ենքան շատ, իսկ ներքևում համարյա բան չգիտեն, չեն է հասկանում մարդիկ ինչ է կատարվում, ահա, այսինքն մասաները ներքևում քիչ գիտեն, բայց կազմում շատ մարդականակ, շատ են, իսկ ընտրյալները վերևում գիտեն շատ-շատ, բայց կազմում քիչ խումբ, համեմատած մնացածի։ Բարձա, թե եկեք ես երկու եռանկյունները համադրենք, տեսնենք ինչ է ստացվում, այսինքն հարուստները վերևում փոքրականակ են, բայց գիտեն շատ բան, ու ինչքան վերև, այնքան ավելի շատ, մինչև այս ամենա վերևը, որը բոլորից շատ գիտի, ու աղքատները, սովորական մարդիկ ներքևում մասաներ են կազմում, բայց ոչ մի բան չգիտեն կամ շատ քիչ գիտեն, այնքան որ յոլա գնան, այս ինչ դարավ, դե համոզված եմ բոլորդը գիտեք սա ինչ է, այո, իսրայելի դրոշի նշանը, իբր Դավիթի աստղը, որը սուտ է, դա Դավիթ առաքյալի հետ ընդհանրապես կապ չունի, նույնիսկ ընդհակառակը, Դավիթը դրա դեմ էր պայքարում, ինչ հրեաների աստղն է, դե հրեաների հետ էլ ընդհանրապես կապ չունի, նրանք փորձում են դա իրանց աստղը սարքել, մի մասը հասկանում է, բայց հրեաների մեծամասնությունը չեն հասկանում դա ինչ է, թե իրանց գործն է, թող ուզում են կպցնեն տենց մանգա, բայց իս ինչ աստղ է կամ ստրուկտուրա է, այս սրա մասին էլ ես ուզում եմ այս վիդեոյում խոսալ, չէ աստղի մասին, չէ, այլ դա որտեղից է գալիս և ինչ է նշանակում, դա ում աստղն է, ով է դա հորինել, հասկանալով այս պրոցեսը, թե սա ինչ է, ինչ է բուրգը, բուրգի ստրուկտուրա, կառուցվածքը, իմաստը, դե անցած վիդեոներում ինչ-որ չափով քննարկվեց, բայց եկեք տեսնենք դա որտեղ կա, ով է օգտագործում, որտեղ ենք մենք պատմության մեջ հանդիպում, մենք կարող ենք հասկանալ ու ապացուցել, ով է դա հորինել և որտեղ է կիրառվում, բայց մինչև սկսելը ես ցանկանում ձեզ խնդրել, որ մենք երկու բան պետքա ընդունենք կամ հասկանանք, այսինքն մեր մինչև այսօր ստեղծած գաղափարները, որը մենք ունենք, պետքա դնենք մի կողմ, շատ հեռու չէ, որտեղ այդ գիտելիքները մեզ պետք են գալու, բայց փորձենք ես ամենին ոչ թե մի կողմից նայենք, այլ վերևից ամբողջ պրոցեսը հասկանանք, այդ ժամանակ մենք կտեսնենք կապերը դրանց մեջ, որը կլինի իմ ապացույցը անհերքելի։ Իսկ երկրորդը, որը ես ձեզ կխնդրեմ ընդունել, դա այն է, որ կա մի գիրք այս մեր կեղծած աշխարհում, որը կեղծված չի, այո, հերթականությունը մի փոքր փոփոխված է տողերի, բայց կեղծած չի,
Որ գիրքն է դա, հեսա բոլորը ռուսի ասած շոկի մեջ կընկնեք, բայց մեկը ուզում եք ընդունեք, ուզում եք ոչ, դա Քուրանի մասին է խոսքը։ Այո, այդ գիրքը կեղծած չէ, բայց դա չի նշանակում, որ մեր ուրերի մուսուլմանները, սունիտները, շիիտները, վահաբիտները, ալևիտները, սուֆիները եւ այլն ճիշտ են։ Ոչ, բոլորի կրոնը կեղծ է ու սուտ, նրանք բոլորն էլ աղոթում են աչքին, բոլորը առանց բացառության։ Ասեմ, ինչ են կրոնն սխալ, չնայած գիրքը կեղծած չի։ Այս գիրքը որ ստեղծվեց, Մուհամեդ Առաքյալը ասաց, որ պետքա մարդիկ դա անգիր սովորեն ամբողջությամբ։ Այդ գիրքը պետքա ամբողջությամբ անգիր սովորվեն, ու մի մարդ չէ, տասնյակ հազարներով էին սովորում, նստած անգիր էին անում հարյուրամյակներով։ Մեր օրին էլ կան շատ մարդիկ, որ դա անգիր գիտեն սկզբից մինչև վերջ, ճիշտ է, մեծամասնությունը չի հասկանում ինչա մեջը գրած, բայց գիտեն անգիր։ Դե արվելա դա դրա համար, որ ողջ պատմության ընթացքում չկարանան կերծեն այդ գիրքը, ոնց որ կերծել են Տորան և Բիբլիան, հինգը տակարանը, նորի մասին սկիչեմ է ասում, իսկ Բուդայի և մնացածի մասին կարելի է մոռանալ։ Բայմակասեք, բայց եթե գիրքը կերծած չի, ինչի են մուսուլմանները լրիվ սխալ կրոնի հետևում, որովհետև նրանք առաջնորդում են ոչ թե գիրքի մեջի գրվածով, այլ հադիզներով, որոնք հազարից անց են, նույնիսկ մեր ժամանակները ավելացվում են ու տարբեր մարդկանց կողմից են գրված։ Այս մասին համար կարևոր է, ես բացահայտման պատմության համար այդքան էլ չէ, բայց բացատրեմ, որ հասկանաք, որ կարողանանք շարժվել առաջ։ Հադիզը ինչ է, դա օրենք է մուսուլմանի համար, դրանով նրանք ապրում են իրենց կյանքը, ոնց որ Թալմուդը հրեաների համար, որը ոտից գլուխ կերծած է։ Ինչի էին նրանք մուսուլմանները այդ հադիզները ընդունում որպես իրականություն, որովհետև դա Մուհամեդ Առաքյալի խոսքերն էր, որոնք չեն ներառվել Քուրանի մեջ, բայց կային մարդիկ, որոնք այդ խոսքերը լսել են, հետո բանավոր փոխանցել են մյուսին, նա հաջորդին, նա էլ մյուսին, ու տենց 3-4-5 մարդ և այլն վերջում մեկը գրի է առել, հետո հավաքել են իրար, հետո ասել են, ահա, սա լավ մարդ էր, պատվավոր էր, ուրեմն իրա փոխանցածը կամ գրածը, գրառածը ճիշտ է, այն մեկը էլի պատվավոր էր, այն մեկը քիչ պատվավոր էր, մի խոսքով, եթե համամտում ես այդ հադիզները իրար, նույն թեմայի մասին, բաց այդ երևում է, որ կեղծած է, ինչով, որ շատ բաներ մեջ կա, որ բռնում է իրար, բայց շատ բաներով էլ տարբերվում են իրարից, նույն թեմայի մասին խոսելուց, այսինքն պարզ է, որ կեղծած է։ Ու բացի դրանից իրանց իմամներից որ մեկը ուզում է իրա ուզածով թարգմանում է, բացատրում է մարդկանց, դրա համար գնում իրանց տրաքացնում են և այլ որոշները, նայած ոնց անխելք մարդուն կբացատրես։ Այդ մեկ։ Երկրորդ օրինակն էլ բերեմ Օսմանյան կայսրությունը, որ հասկանաք ինչի մասին է խոսքը։ Օրինակ, Օսմանները պետքա սովորեին այդ Քուրանը արաբերեն, եթե կարդալ գիտեին, որտեղ Օսմանյան կայսրության տարրերը արաբական տարրեր էին, այսինքն ով տարրերը գիտեր, կարող կարդար կամ անգիր աներ գիրքը, առանց հասկանալու, որտեղ այդ գիրքը արաբերեն է, իսկ իրանք արաբական տարրերով թուրքերեն կարդալ գիտեին, այսինքն բան չէին հասկանում։ Օրինակ, եթե անգլիացուն անգլերենով գրեց ձուկ, ինքը կարդա ձուկ, կհասկանա, որ դա ձուկ է, հասկացաք ինչ եմ ասում։ Ու ըստ իմամի ասացի, այդ անգիր արածը արաբերեն աղոթքի ժամանակ ասում էին, նորից առած հասկանալու ինչ այն իմաստը, այսինքն թուրքերեն թարգմանած Քուրան չկար, կային հադիզներ թուրքերենով, բայց Քուրանը արաբերեն էր, մինչև այս անցած դարի կեսեր, որ սկսեցին արդեն թարգմանել, մինչև այսօր էլ կան տարիքով թուրքեր, որ անգիր գիտեն ամբողջ Քուրանը արաբերեն, բայց ոչ մի բառ չեն հասկանում դրա մեջից, առաջնորդվելով հադիզներով և իմամի ասացով, որ ինչ կուզի կասի։ Հասկացաք, երևի մի փոքր սենց պարզ ձևի ասեմ, որ լիովին հասկանալի լինի, որ ասենք բռնում ես մուսուլմանին, ասում ես, ինչի ես աղոթում օրը 5 անգամ, Քուրանի մեջ գրած է 3 անգամ, ասում ես, բայց Մուհամեդը ասել է 5, ասում ես, բայց տենց բան չկա մեջը գրած, ասում ես, հա, բայց հադիզում ասել է 5, իսկ իմաստի մասին կարելի է չհարցնել, որտեղ ոչ մեկն չի հասկանում ինչի պետք է աղոթի, նույնն էլ քրիստոնյաների մոտ, չնայած դրանում հասարակ իմաստ կա, բայց այդ հաջորդ անգամ։ Հետո երկրորդ հարցը, բայց ինչի ես գլուխդ ամեն աղոթ կանելուց խփում գետնին, մեկի հրեշտակներին աղոթում,
ասում եմ Մուհամեդն է ասել, ասում եմ, բայց Քուրանում տես բան չկա գրած, որ գլուխդ պետք է խփես գետնին աղոթելուց ու հատկապես արգելվում է հրեշտակներին աղոթել, ասում եմ Մուհամեդը ասել է հադիզում տենց է գրված, այսինքն բացահայտ հակասում է Քուրանի հետ, բայց իրանք անում են, որտեղ տենց է գրված հադիզում։ Երորդը, ասում ես լավ, բայց եթե գրքում գրված է, որ Աստված ամենուրիք է, ինչի ես աղոթում Մեքայի ուղությամբ աշխարհի որ կետում է լինես։ Քուրանում տենց բան չկա գրած, ասում է հադիզում տենց է գրված, Մուհամեդն է ասել, Աբրահամի աղոթաքարի Քիբլանն է, մի խոսքով ուզում եմ հասկացաք, ըստ այդ իրանց Մուհամեդ առաքյալն է ասել բացատրությանը, շատ տեղերում կեղծած է։ Կարա ինչ ուզի ասի, մեկա դու սկի չես է հասկանում այդ գրքի մեջ ինչ ա գրել, առավել եւ ես, որ որոշ տեղերում տողերը խառնած ա, որ իմաստը մի քիչ փոխվի, բայց կրկնում եմ, կեղծած չի։ Ես տեղ շեշտեմ նորից, որ ոչ շիիտ եմ, ոչ ալևիտ եմ, ոչ սունիտ եմ, ոչ եսիմինչիտ եմ, որ շատ չոգևորվեք կամ տխրեք, ոչ, ես ասում եմ, այն ինչ կա, ու եթե ձեզ դուր չի գալիս իրականությունը, անջատեք մի նայեք, ես ձեզ չեմ ստիպում, իսկ ով ցանկանում է հասկանալ իրականությունը, շարունակենք, իսկ դա շատ կարևոր է, դրա համար դրա վրա այդքան ժամանակ ծախսեցի։ Ես կբերեմ միայն մի քանի փոքր օրինակ Քուրանից այս պատմության մեջ, որ հասկանանք ինչի մասին է խոսքը, չնայած դա անպայման չի, առանց դրա էլ է լրիվ պարզ, բայց ես ուզում եմ ցույց տամ, որ այնտեղ նենց բաներ են գրված, որ դուք ոչ մի տեղ չեք գտնի, ոչ մի գրքում։ Լավ, սկզբում մենք կքննարկենք Ենոքի գիրքը, որը կար 5 տակարանում, բայց հանվել է մեր օրերին, մենակ կա եթովպիական, ռիտրիական, օրթոդոքս եկեղեցու գրքում, դրա մեջ գրված է երկնքից վտարված հոգիների մասին։ Հետո կքննարկենք Նոյի պատմությունը, որը ուսում են բոլորս գիտենք, բայց գիտենք դրա հեքիաթային տարբերակը։ Հետո կքննարկենք Մեզոպոտամիայի վեպերից դրվագներ, նաև Բաբելոնի աշտարակի մասին, ամբողջը չէ, շատ հետաքրքիր է, բայց ցավոք ժամանակը պետք է գնահատել, չեմ ուզում ձեզ հոգնացնել։ Հետո Եգիպտոսի բուրգերը եւ Մեզոամերիկյան ու Չինական բուրգերը, մի փոքր կքննարկենք հունական փիլիսոփաներին, հատկապես Պլատոնի մի երկու պատմություն, ցանոթանալով Սոլոնի Աթենքից եւ ոնց որ վերնշեցինք, այս ինչ բան է հրեական աստղը ու ես ամենը իրար հետ ինչ կապ ունի։ Ու ամենը կարևորը այս սրա հետ, այն աչքի նկարը ամեն ինչով ինչ կապ ունի, կքննարկենք հնարավորին մանրամասն, որը որ կարևոր է, բերելով հասցնելով մեր օրերին, որ հասկանանք մեր գլխին ով բերեց այս պատերազմի փորձանքը եւ ոնց։ Սկսենք Ենոքից։ Նա Ադամից սկսած 7-րդն էր, Ադամի որդի Սեֆի հետնորդը եւ Նոյի հոր Լամեխի պապիկը։ Ինչ կա այս Ենոխի մեջ սենց յուրահատուկ, դե շատ բաներ, օրինակ, որ իրան կենթանի տանում Աստված իրա մոտ, նա չի մահանում, ոնց որ նաև Էլիային էին տարել, կա 5 տակարուն եւ նրանք իբր Հիսուսի երկրորդ գալուց առաջ պետք է երկուսն էլ վերադառնան, դե սուտ է, բայց դե գրած է 5 տակարանում։ Բայց դրանից նա պատմա, ոնց է գնում քնի մեջ հրեշտակների մոտ, մոլորակների արևի աստղերից է պատմում, աստծուն է տեսնում եւ աշխարհի վերջը, այնտեղ շատ բաներ կա գրած, ես ամեն ինչին չեմ անդրադառնում, որտեղ էլի շատ բաներ կերծած է, բայց այստեղ կա մի շատ կարևոր պատմություն, որը ես կուզենայի ներկայացնել ձեզ ու հասկանալ ինչ է այնտեղ ասվում։ Նման պատմություն տարբեր ազգերի մոտ կա, բայց դա ամենը ընդարձակնա բոլորի հետ համեմատ ու լավ գրանցված, որ սկզբից մինչև վերջ կարանք հասկանանք այդ պրոցեսը։ Ու ամենակարևորը հենց այս պատմության համար էլ հանված են Ենոքի գրքերը 5 տակարանից, որտեղ որոշ մարդկանց ձեռք չէր տալիս տենց մանրամասն քննարկումը։ Մի պահ էստեղ նշեմ, սրանք վերադառնանք գենեալոգիան Ենոքի, որ իր նախահոր Սեֆի ու Քայինի, այն որ աղբորը սպանում է, հետնորդների անունները անհասկանալի կերպով երկուսի էլ բռնում է իրար, այսինքն համ Սեֆի, համ Քայինի հետնորդների անունները նույնն է, տեսեք, ինչի շուտով կհասկանանք։ Ուրեմն Ենոք գլուխվեց, ասում է, մարդիկ շատանում են աշխարհի վրա այդ օրերին եւ գեղեցիկ դուստրերն ունենում եւ հրեշտակները, դրախտի որդիները տեսնում են այդ աղջիկներին և ցանկանում նրանց։ Ստեղ հեշտակներից ամենագլխավորը Սամիասան,
խոսում եմ մնացածի հետ, ասում եմ եկեք իջնենք ներքև, սրանցից մեզ կանայք վերցնենք, նրանք երթվում են իրար հետ պայմանավորվում 200 հրեշտակ ու իջնում Հերմոնսարի վրա, դե դա կապ չունի, այնտեղ ինքը 12-ի անուններն է նշում, որոնց մեջ նաև Ազազելն է լինում։ Մի խոսքով, այս հրեշտակները իջնում են հարաբերվում կանանց հետ, նրանց սովորացնում կախարդություն ու տղամարդկանց գայթակղում, նաև սովորացնում են բույսերի արմատների ու փայտերի մասին, մի խոսքով բժշկություն, շամանություն, թուղթուգիր սովորացնում, սենց կարճ ասած, հա։ Ազազելը սովորացնում է թրեր, դանակներ, վահաններ, զրահներ սարքել, ընդե բարակալը աստագիտություն է սովորացնում, քոքաբելը գիր գրականություն, ասրադելը լուսնի շարժում, մի խոսքով նաև տարբեր գիտելիքներ են տալիս։ Ու այս կանայք հղիանում են ու ծնում են հսկաների, որոնց բոյը հասնում է մոտ 300 մետր։ Այս հսկաները սկսում են մարդկության ինչ ունեն, չունեն թալանել ու իրանց վերցնել, որից մարդիկ շատ են տարապում ու չեն կարողանում էլ իրանց կերակրել, պահել։ Հետո հսկաները շրջվում են մարդկանց դեմ, սկսում են մարդկանց սպանել, կուլ տալ, տանջել կենդանիներին և այլն, որը շատ աջղայնացնում պահապան ես հետևող հրեշտակներին երկնքում, որոնցից էին Գաբրիելը, Միքայելը, Ուրիելը և այլն։ Նրանք դա ասում են Աստծուն ու Աստված որոշում է բոլորին կանանց մարդկանց ես հսկաներին սպանի։ Ինչով? Ջրհեղեղով, որ բոլորը մահանան դրանցից, հսկաներն էլ, իրանց մայրերն էլ ու ամենամեղավորը դուրս է գալիս Ազազելը, դե Սատանան, եթե չգիտեք դրա մասին, դա Սատանայի անուններից մեկն է։ Նրանք գցում են անապատի տակ, խավարի մեջ, քայլերով փակում։ Ու լինում է ջրհեղեղը, բոլորը մահանում են, միայն նույնն է փրկվում իր ընտանիքի հետ, որը կա 5 տակարանում մուլտֆիլմի տեսքով, ինչքան կենթանի կա, ինքնակամ գալիս մտնում են տապանի մեջ, գալիս բարձանում Արարատ լեռը, թե այդքանով ոնց են տեղանում, թե ոնց է 1165 մետր ծովի մակերույթից ջրերը բարձրանում, այդքան ջուր որտեղից է գալիս, որ լրի մոլորակը տենց ծածկում է, հետո ուր է գնում այդ ջուրը, անհետանում է, բայց այն խեղճ մարդկանց խեին այդ ջրհեղեղով սպանում, ով տանջվում էր այս հսկաների ձեռքը, իրանք ինչ մեղք ունեին, որ մեռնում են, մի խոսքով հուսով եմ հասկացաք, որ անիմաստ է էլ այդ պատմությունը։ Ստեղ կա նաև հսկաների մասին հատվածը, բայց չես հասկանում առանց Ենոքի պատմության դրանք ինչին, որտեղից եկան, ինչ թեմա է։ Հա, բայց ինչ եմ ես ուզում ստեղ, որ դուք ուշադրություն դարձնեք։ Առաջին անգամ է, որ Բիբլիայում բացահայտ պատմում է ինչ-որ ընկած հրեշտակի Ազազելի մասին ու նրա ընկերների, որը ամբողջ 5 տակարանով մեկ համարյա ոչ մի տեղ չկա, այն էլ սենց բացահայտ, որ Աստված վրանջղայնանում է, ասում է պատժեք, կամ օձա, կամ հրեշտակը Աստծո օգնական է Յոբի պատմությանում և այլ։ Այսինքն բացահայտ հանած է այս պատմությունը, որ սենց բան չլինի մեջը, ես էլ է հեչ, բա մյուս ամենակարևոր մասը, էդ ինչ ընկած հրեշտակներ են, հոգիներ են, որ կանանց հետ հարաբերվում են ու կանայք երեխաներ են ունում մոտ 300 մետր բոյով։ Դե պարզ այլի մուլտֆիլմների շարքիցը, որտեղ հոգիները չեն կարող կանանց հետ խառնվել, հղիացնել, բայց մենք մի բան գիտենք, ինչը նույնպես թաքցվում է ստեղ։ Դա էգրեգորն է, որտեղ սրանք ինչ են սովորացնում՝ կախարդություն, տղամարդուն գայթակղել, թուղթուգիր, բույսեր և այն, այսինքն խոսքը էգրեգորի մասին է, որոնք ես կանանց հետ խառնվում են, սենց ասած կապվում են սրանց հետ։ Ու կանայք ունենում են սովորական երեխաներ, որոնք փոխաբերական հսկաներ են համեմատ մնացած մարդկանց հետ, այսինքն նրանք ունեն այնպիսի գիտելիքներ, զենքեր և այլն, որոնք սովորական մարդիկ չունեն ու սկսում են դրա հիման վրա նրանց ունեցածը թալանել ու մարդկանց սպանել։ Նմանատիպ դեպքեր մեր պատմության մեջ արդեն շատ է եղել, դա նորություն չի։ Հուսով եմ հասկացաք իմաստը, որ այստեղ ոչ մի հսկա 300 մետրանոց չկա, այլ սովորական մարդիկ էր, որ ունեին գիտելիք, այսինքն շատ խելացին, մյուսների և հետ համեմատած և կարողանում են կառավարել էգրեգորների։ Մենք սրան դեր կվերադառնանք այս պատմությանը և ոչ թե մեկ անգամ, այսինքն Բիբլիան ասեց բոլորը մահանում են, իսկ Նոյը փրկվում է ընտանիքով ու իր տապանով ամբողջ աշխարհի կենդանիներով։ Այս պատմությունը փակեցինք դեռևս, հիմա գնանք դեպի Շումեր ու Բաբիլոն, միջագետք, այսօրվա Իրաքը, դա համարվում է առաջին ցիվիլիզացիան մեր երկրի, որ ուներ գրեր, արվեստ, գիտություններ և այլն, Շումերը։ Հիմա ստեղ ասեմ, որ ես ցանկանում եմ հին դարերից մոտ
7000 տարի առաջվանից կամ մանրից մեր դարեր, քանի որ այն ժամանակներ դեռ շատ բան գրանցված չէր, ոչ գիր, ոչ պատմություն գոյություն չուներ։ Մենք ստիպված ենք տարբեր աղբյուրներից փորձել հավաքել պատմությունները մեր ուզած մարդկանց իրադարձությունների հետ կապված, որոնք դե պարզ է մեծ մասը կիրծ են, բայց ամեն մեկի մեջ կա իրականության մի մասնիկ, որը բռնում է իրար հետ, դրանով մենք կհասնենք իսկական դեպքերին, ինչա տեղի ունեցել։ Իսկ 1500-1200-ական թվերից մեր թվակությունից առաջ նաև քանդակներով, գրերով, նկարներով արդեն կփորձենք բացահայտ ապացույցներ բերել նրա, ինչը ես ձեզ ուզում եմ ներկայացնել։ Դե այն իմ ասածն է, որ տարբեր երկրների սուտ նորությունները, որ նայեք, ճիշտ է մոտավորապես կիմանաք որն է, որտեղ բոլորի մեջ է կա ճշտի մի մասնիկ, թե չէ նորություն չէ լինի։ Հիմա սկսած հինշումերից, որտեղ խոսում եմ մի մարդու մասին, որը սարքել է տապան ու փրկել է մարդկությանը, այսինքն ոչ թե Իրանից է գալիս մարդկությունը Նոյի պատմության նման, այլ փրկել է մարդկությանը բերելով նրանց գիտելիք։ Ես պահը լավ հիշեք, հեսա մենք ընթացքում կտեսնենք այդ ինչ գիտելիք է բերել ու իրոք փրկում է, թե ուրիշ բան անում մարդկանց հետ։ Նրա անունը Ատրահասիս է, համանուն էպոսում շումերական, որը նշանակում է գիտուն մարդ, շատ խելացի, որը սարքել է տապան ու փրկել է մարդկությանը ու աստվածներից ստացել է անմահության նման մի բան։ Հիմա տարբեր ուրիշ վեպերում, հատկապես Գիլգամեշում, որը շումերական, ակադական ու բաբիլոնյան մի քիչ փոփոխված կա, սրանք երեք ցիվիլիզացիաներն իրար հաջորդող միջագետքում, այդ նույն տարածքում, էլի առաջինը շումերն էր, հետո ակադներ, հետո բաբիլոնը։ Ատրահասիսը առաջի անգամ, որ գալիս է շումեր այս պատմություններում, ասում է, ես Ուբարատուտուի տղան եմ, որը շումերի քաղաքներից է, Շուրափակի թագավորը, միջագետքում, դե պարզ է, սուտա ասում։ Հիմա շումերները անվանում են այս Ատրահասիսին Ցիուսուդրա, ինքը հետո դառնում է Շուրափակի թագավորը, այսինքն եկավ, ասեց, ես սրա տղեն եմ այս թագավորի, վերցրեց շումերական անուն ու դառավ նրանց թագավորը, ոսում հասկացանք։ Մի խոսքով, այս Ատրահասիսը շատ կարևոր դեմք էր հին պատմությունում ու առաջի գրավոր տեքստերը իրա հետ էին կապված, շատ վաղ շրջանում, այսինքն համարյա գրերը ստեղծվելուց հետո շումերների Ատրահասիսը թարգմանվում է որպես շատ խելացի, իր անուններն են Գիլգամեշ էպոսում Ուտնապիշտիմ և Ութանայիշտիմ, որը թարգմանվում է ինքը կթելա կյանքը, ակատական Ուտնապիշտիմը կամ Սուդրացիու Սուդրա, այս նշանակում է հերու հերավորը, անհասցեն սենց ասած, նրա անունը նաև Բերոսուսի կոմից է օգտագործում, որը Բերոսուսը բաբելոնական տերտեր է լինում, որը երկրորդ տարում մոտավորապես լինում, անվանում է իրեն այդ Ատրահասիսին, այդ փրկվածին Քսիսուտրոս, որը նշանակում է ջրհեղից փրկված։ Այս մարդուն տարբեր տեղի փոքր Ասիայում, միջագետքում, մերձավոր արևելքում օգտագործվում է, օրինակ նաև Ուգարի միթոլոգիայում, հա, դիցաբանությունում Ատրահասիսը ներկայացվում է որպես կոթարվա հասիս, նա մարդու ու աստծո խառնուրդ է, որը գիտելիք է բերում, համարվում է դարբին, երաժշտության գործիք սարքող, ծովով ճանապարհորդող, նա կարող էր թանկարժեք զարդեր սարքել, մետաղները տարբեր իրար ձուլել և կարող էր ծովով ճանապարհորդել։ Այս իրահատկությունները լավ հիշեք, այս մետաղ ձուլելու և այլն, դարբին և այլն, երկու տեղ էլի կներկայացնեմ։ Բացի դրանից Բալի տեղական աստվածների ղեկավարը իբր սաղավարտ էր պատրաստում դրա համար, դե հիմա ինչ որ է։ Այս Քոթարվահասիս բարի արմատից գալիս է նաև Քոթարից Ալխադիր, այս նույն մարդն է էլի արդեն արաբների մոտ, որը երկար կյանք ունի, ճանապարհորդում է աշխարհով ու շատ խելացի է և այլն։ Նրա մասին կա նաև գրված Քուրանում մի հատված, որտեղ Մովսեսը գնում այս մարդուն գտնում ու նրան հետևում է, Մովսես առաքյալ, որովհետև Աստված ասում է Մովսեսին, բացի քեզնից կա նաև մի ուրիշ շատ խելացի ու երկարակյաց մարդ էս աշխարհում, ու Մովսեսը, որ դա իմանում է, ցանկանում է ծանոթանա նրա հետ, իր հետևից գնում է, տեսնում է, որ այս մարդը նավա խորտակում, դե կիսաքանդված պատը ամրացնում, այդ պատի պահը նրա համար անում, որտև տակը գանձեր կար թանկնված ու ինքը չի ուզում, որ այդ մարդիկ գտնեն այդ գանձերը, մի հատ է տղա երեխայի ասպանում, որը Մովսեսին շատ ջղայնացնում, այս մարդը Ալխադիրը, հա, ասում է Սուրա 18:65-82, որ ինքը դա արել է նրա համար,
որ երկար ժամանակ հետո նոր օգուտ դրանից կլինի։ Չարը անելով, այսինքն օգուտ է բերելու, բայց բացահայտ չարիք է գործում, երեխան է սպանում եւ այլն։ Այսինքն պարզվում է, որ այս պատմությունը, որ ես թվարկեցի տարբեր ազգերի մոտ, տարբերվում է նորից նրանից, ինչը գրված է Քորանի մեջ։ Ամենտեղ գրած է, որ շատ լավ մարդ է լինում, բոլորին օգնող, մարդկությանը փրկող, բայց Քորանում ասում է, հա, խելացի է, երկարակյաց է, այս մարդը բռնում այս պատմությունների հետ, բայց չար գործեր է անում։ Լավ, հասկացանք, մի փոքր ապումպեմ, որ միտքս հասկանանք։ Գրերը ստեղծելուց ի վեր ամեն տեղ խոսում են ինչ-որ շատ խելացի մարդուց, որ փրկվել է ջրհեղեղից, երկար կյանք ունի ու մարդկությանը փրկել է, բացի դրանից բերել է գիտելիք։ Իսկ մենակ Քորանում գրված է, որ կա տենց մարդ, որ երկարակյաց է, շատ խելացի, բայց չարիքներ է գործում ու բոլոր տեղերը նույն մարդու մասին է խոսքը, որ եթե համեմատում ես 5000-4000 թվականներ մեր թվարկացությունից առաջ Շումերում է գրված իրա մասին, մինչև Մովսեսի կյանքը կոպիտ 1300 թվականն է մեր թվարկությունից առաջ, այդքան ապրել այդ մարդը, դե Մովսեսը մենք գիտենք, որ այդ ժամանակ էր ապրում։ Ինչ-որ է, սկսենք, Ատրահասիս, մի փոքր ընդհանրացած այս վեպի պատմության նկարագրումը, լրիվ չեմ պատմում, մենակ կարևոր մասերը։ Սկզբից աստվածները մարդկանց փոխարեն կամ մարդկանց նման գործ էին անում, իրանց գործը շատ էր, ծանր, և մեծ յոթ անունակիները, գլխավոր աստվածները, ստիպում են իգիգիներին, որ իրանց գործը իրանց տեղը անեն, իգիգիներն էլ են աստվածները։ Հետո դժվար էր, գործը չէին ուզում իգիգի աստվածները դա անեն, ասեցին, որ ստեղծեն մարդկանց, որ իրանք իգիգինին տեղը գործ անեն։ Դե ստեղծում են մարդկանց, որի մեջ մեծ դեր է խաղում աստված Էնկի։ Այս մեջտեղի պատկերված կենդանինը, այն որ ձկները ջրերը իրանից դուրս գալիս, այսինքն Տիգրիսն ու Եփրատը իրանից են առաջանում, ինքը միշտ այս ջրերով է պատկերվում։ Շարունակին, դետալները կարևոր չի։ Հետո որ մարդիկ շատացան, որոշեցին աստվածները վնասներ տալ մարդկանց, որտեղ չէին թողում քնեին, դե հիմա տենց գորգորում էին, աղմուկ էին հանում եւ այլն, այս աստվածները սկսեցին չարիքներ ուղարկել մարդկանց վրա, հիվանդություններ, սով, երաշտ եւ այլն, բայց ամեն անգամ Ատրահասիսը, այս մեր ծանոթ, գնում էր Էնկի մոտ ու խնդրում, որ օգնի, ու Էնկին միշտ օգնում էր ու այդ փորձանքները անցնում էին։ Վերջում այս Էլիլը, որը անուկնակներից է, պատերազմի աստված կարելի ասել, զզվում է մարդկանցից, արդեն էլ չի կարողանում, ուզում է բոլորին սպանել տա ու սարկում է ջրհեղեղ, որ բոլոր մարդիկ մահանան, բայց Էնկին, այս Ատրահասիսի ընկեր աստվածը, գալիս է Ատրահասիսին, ասում է, գնա տապան սարկի, հավաքի մեջը մարդկանց ու կենդանիներին, թռչուններին, փրկի իրանց, ու տենց մարդիկ փրկվում են, իսկ Էնկին դառնում է բոլերի ամենասիրելի աստվածը, դե բոլորին փրկեց գիտուն Ատրահասիսի հետ։ Համառոտ ներկայացրած այս էպոսը, բայց դեռ ինչ եմ նշում, որ մի մարդ փրկվում է ջրհեղից ու փրկում է մարդկությանը, բացի դրանից կա աստված Էնկին, որը ամենաբարին է, մարդկանց օգնականը, մարդկանց ստեղծողը, բայց ունի մարդու հատկություններ, մարդանման է արտաքինը, ոնց որ մնացած անունակները։ Այս Էնկին ուներ ամենատես աչք ու իրանց աստվածները պատկերված են միշտ մի ձևի դիսկի տեսքով, որից գնում են ճառագայթներ կամ սենց բանի կողքը։ Բացի դրանից նա պատկերվում է միշտ երկու երկնային լույսի մեջտեղում կամ հետ կիսալուսին, բայց թարս տեսքով կամ սենց կամ մի ուրիշ ձևի, հիմնականում կախված այս պատկերման տեսքը ինչքան տեղ ունեն իրանք նկարելու, այսինքն եթե փոքր տեղ են նկարում, շատ չեն կարաճոխացնեն, սենց բաներ են նկարում, այսինքն փոքր երկու աստղ տակն է սենց կիսալուսին, բայց թարս։ Հետո ստուգեմ նշեմ, որ ժամանակի ընթացքում սկզբից շումերներն էին 5-4000 թվականի կոմերը, հետո մանրից դարձան ակադները, հետո եկան բաբիլոնցիները, ու այս նկարները սկսեցին սկզբից, հեսա մենք ցույց կտամ ինչից, վերածվում է հետո ինչ-որ աստվածներ են թևերի վրա, հետո վերջում բաբիլոնի մոտ դառնում է ինչ-որ մարդա թևերով, պոչով, ոթով թռնում է։ Այս բոլորն են նկատի ունեն իրանք աստվածներին, հա, բայց ուզում ասեմ, ընթացքում, հազարամյակների ընթացքում դա փոփոխվում է։ Ես հեսա ձեզ ցույց կտամ ամենաառաջին նկարը, մոտավորապես առաջիններից մեկը, ու փորձեմ բացատրել դա ինչա, որ հասկանանք ինչա այնտեղ պատկերված ընդհանրապես ու շարժվենք առաջ։
Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ մի հատ նկար, որը շատ հին է, համարյա ոչ մի տեղ չի գտնի, շատ դժվար է գտնել։ Ստե ցույց տամ ինչա նկարված։ Ջրհեղեղն է նկարված ու բացի դրանից պատկերված է մեջտեղում նստած է ենկին, այս այ ինքը։ Դե կարելի է ճանաչել գլխարկի վրա այդ ցծերով, որ աստված է, բացի դրանից է պատկերված է Ատրահասիսը, ինչ որ մարդ, որ նստած է այդ տապանի մեջ, հետո պատկերված է տապանը, տեսեք ինչ տեսք ունի մոտարապես այսպես։ Նաև նա ջրերի վրա լողում է, ու բացի դրանից ինչա պատկերված վերևում, մենք տեսնում ենք մեր սիրած երկու աստղ, արևը եւ լուսինը։ Դրանք այն ժամանակ չգիտեն որ, նույն խոսքով, արևն ու լուսինը վրան պատկերված, այսինքն ստե ցույց է տալիս ջրհեղեղի տեսարանը։ Այսինքն նորից այս նկարի մեջ արևը, լուսինը եւ մեջտեղում տապանը։ Ունեն տեսակ տապանի տեսքը, որի մեջտեղը նստած է ինքին աստվածը։ Շատ պարզ ու հասկանալի։ Այսինքն սկզբից լինում է սենց, չէ՞, հետո դառնում է սենց, այսինքն էլի տապանն է վերևը աստված է այդ փայլում, հետո դրանից հետո դառնում է սենց, հիմա նորից աստվածները այս կիսալուսնի վերևն են նստած, հա, ինչ որ փայլուն աչքի վրա, որից ճառագայթները դուրս գալ, հետո սենց է դառնում, հետո դնում են մարդ մեջը, ընդհանրապես սենց է սկսում ցույց տալ, վերջում էլ լրիվ աղավաղում են դառնում լրիվ ուրիշ բան։ Ինչ որ եթե Բաբիլոնում է, այլիս նկարը վերջում Բաբիլոնն է, ինչ որ ոչխարներն են, ասում են այն օրակայինները, այնտեղ թռնում են թռչող ափսեների մեջ, են չեն ոչ թե չեն հասկանում, այլ դիտմամբ են անում, որտեվ շատ պարզ բան է, հա, պրոստը չի ուզում ներկայացվի, բայց այդ ինչ է դա, ու վերջում գալիս է մեր օրին դառնում է ի՞նչ, երբ բոլորը դա տեսել եք, այսպես։ Չէ, չեմ ուզում ասեմ, որ ադրբեջանցներ կամ թուրքերը շումերներից են գալիս, կամ նա, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, իրանք ընդհանրապես չեն հասկանում իրաց դրոշի վրա ինչա նկարած, դա տապանն է, վրան էլ աստված ինքին, այդքան բան։ Հիմա ամփոփեմ, սա մի շատ խելացի, այս Ատրահասիսը համարյա կիսը աստված մարդա, որը գտել է անմահությունը կամ երկար կյանք ունի, շատ եկել է տապանով հեռու երկրից ու փրկել է մարդկությանը, բերելով մարդկությանը գիտելիքներ, գրեր, մետաղի մշակում, հողագործություն, զարդեր եւ այլ, բացի դրանից իր աստվածը մարդասեր, պուպուշ բարի կոչվում է ենգի, որը ունի ամենատես աչք, նկարվում է արևի լուսնի մեջտեղը, կամ կողքը, կամ հավասար, կապչունի, աստված է մի խոսքով, այսինքն սրա մասին մենակ Քուրանում է ասվում, այս մարդու, այս Ատրահասիսի, որ չար գործեր էր անում ու աշխարհում միայն աստծու ողորմությունով է մնացել ու շրջում, ու աստված որոշ գիտելիք է տվել իրան։ Եսի հիշեք, հետո կանդրադառնանք դրան էլ։ Ինչ անում այս նոր տիրակալը Շումերում, ստեղծում է սիստեմ բուրգի նման, ներքևում ստրուկներն են, վերևում արհեստավորները, ամեն մեկը իր արհեստը գիտի ու աշխատում է, որպեսզի պահի մի աստիճան վերև գտնվող տերտերների, իսկ ամենավերևում տերտերների գալիս է կիսամարդ կիսաաստվածը։ Այսինքն նրանք կառուցում են հոգևորական տաճարներ, որոնք կոչվում են սիկուրատներ, մի քանի աստիճանի, որոնք կենտրոնական նշինություններ են քաղաքներում, ամենաբարձր է սիկուրատներից, դա Բաբիլոնի աշտարակն էր համարվում, Բաբիլոնի սիկուրատը, ասենց ասենք, որտեղ մենակ տերտերները կարան մտնեն այդ ամբողջ տարածքը, իսկ ամենավերևն է աստվածն է նստած կամ բարձր տերտերը, իսկ մնացած իրանց ծառաներն են, կոպիտ ասած օր երկու անգամ աստվածին կամ այդ տերտերին վերևում ուտելիք են տալիս, բոլորը աշխատում են տալիս տերտերներին, բոլոր մարդիկ իրանց աշխատանքը, հետո տերտերներն արդեն բաշխում են մարդկանց մեջ ուտելիքը եւ այլն։ Այսինքն հասկացաք ինչի մասին է խոսքը, նույն բանը, ինչ որ հիմա է գործում մեր աշխարհում։ Ստի մի բան է նշեմ, որ ավելի հասկանալի լինի, շումերները կամ տեղի ապրող մարդիկ դրանից առաջ ապրում էին ցեխերի մեջ, այսինքն ցեխի ավազի կեղտի մեջ ոչ բան չգիտեին, գրել կարդալ, այս մարդը գալիս է սրանց բերում է սիստեմ, այսինքն կյանքները բարելավում է, բացահայտ, այսինքն էլ ցեխի մեջ չեն ապրում, բայց իրանք դառնում են իր ստրուկները, այսինքն իրանք մտածում են, որ իրանց լավ բան է բերել, բայց ինքը բերում է իրան աշխատացնում է իր տերտերների եւ իր վրա։ Ոնց է նույնպես մեր կյանքում, էլի, այսինքն դեմոկրատիա ցարը չկա, բայց նույն ստրկությունն է, պրոստը ղեկավարն է ուրիշ։ Ստե մի բան էլ ասեմ, ես ասեմ, որ շումերները, ակադները եւ այլն ունեին 7 աստված, 7 անունակի, 6 կողմնակի, 7-րդը գլխավոր։ Դենդե նայած, որ դարաշրջանն ենք նամ գլխավորը փոխվում է, սկզբից ենկիներ մարդկանց օգնականը, իսկ այն լիլը չարներ, ընդե պատկերված էլ է գետնի ներքև, ընդե դանակը ձեռը եւ այլն,
Այսինքն ինչ էին այդ աստվածները, դե էլի եմ ասում նայած որ ակադների շումերներ եւ այլն ամեն դե երկիր երկինք արև լուսի աղի ջուր եւ քաղցրահարմ ջուր քամի կամ ան ենլիլ ենկի նին հուրսակ նանա ութու եւ ինանա ստեղ ընտրում եմ բարերից չկախվեք որտեւ ես ուզում եմ փոստը ներկայացնել որ իրանք կարային որպես բնության ուժեր նկարագրվեին այսինքն քամի եւ այլն եւ նաեւ աստվածներ նայած ու մոտ էին շումերների բաբելոնցիների ակադացիների ես ուզում եմ միայն ցույցնա որ 6 էին կենտրոնում 7-րդն էր գլխավորը ու նայած որ մոտ նույնիսկ քաղաքներով տարբերվում էր ասենք ով էր իրենց գլխավոր աստվածը եւ այլն շարունակեմ գլխավորը հիմնականում Ենլիլներ կամ Ենկիներ ելի եմ ասում նայած ով էր դա պատկերում, բայց դա կարևոր չի, եթե սրանց դասավորում ես 6 կողմերը, իսկ գլխավորը մեջտեղը դառնում է, ի՞նչ։ Այո, եթե մտածում եք պատահականը, ես ձեզ շատ օրինակներ կբերեմ, որ վերջում համոզվեք։ Այսպիսով սա հասկացանք, երկրորդը պետք է շարունակենք, մյուսը վեպը արդեն ակադական գրած, բայց էլի շումերների մոտ էլ կա, Գիլգամեշի մասին, և հետո կշարժվենք դրանից ավել։ Ստեղ նորից ուզում եմ անպայման նշեմ այս Քուրանում նշված այս մարդու մասին, որ չանդրադառնամ դրան։ Քուրանում գրված է, որ ինքը երկար կյանք ունի, որ ինքը Աստծու ողորմությունով, այսինքն Աստված մեղք է եկել, թողել է, որ ապրի, չի սպանել, բացի դրանից գրված է, որ ինքը կեղտոտ գործեր անում, մարդասպանություն, երեխայի է սպանում, նավն է փչացնում, ավիրում, թաքցնում է հարստությունները եւ այլն։ Ու ամենակարևորը Կորանում նշում է հատկապես, որ ինքը սուտ է ասում, այսինքն խափում է Մովսեսին, ասում է, ես երեխային սպանում եմ, որ ապագայում ինչ-որ լավ բան լակ դուրս գա դրանից։ Այսինքն ոնց կարաս պատկերացնես երեխային սպանես, որ ապագայում լավ բան դուրս գա դրանից։ Հասկացաք ինչ եմ ասում, այսինքն բացի նրանից, որ ինքը չարիքան ու սուտել է ասում, խափում է։ Բայց մուսուլմանները ամբողջ աշխարհում, մեկ հատկապես շիիտները, դե մենք շունիտներն են, բոլորն են, համարում են, որ ինքը սուրբ է, նույնիսկ առաքյալ է եւ շատ լավ մարդ է։ Եվ նույնիսկ հրեշտակ է, նայած ով է գրե, հա, հայտնվում է աշխարհում մեկ-մեկ էլի անհետանում, այսինքն ապրում է մարդկանց մեջ էլ։ Ինչի՞ է տենց։ Որ Քուրանը գրած է, որ կեղտի ծնունդ է, նե գրած է, որ իրանք ասում են, չէ, ինքը սուրբ առաքյալ է, եսիմ ինչ է։ Այսինքն իրանք օգտվում են հադիզներից, հադիզներում գրված է ուրիշ բաներ, որը որ չի բռնում նրա այդ ինչ որ գրած է Քուրանի մեջ։ Հուսով եմ հասկացաք ինչ եմ ասում։ Լավ, շարունակենք մյուս վիդեոն։ Այո, վերջում ես մի վիդեոյի, չէի ուզում սենց շուտ էսի ցույց տալ, բայց որ ձեր հետաքրքրությունները արտնասնեմ, նայեք թե ինչ եք տեսնում։ Ենկի աստվածի ամենատես աչքը արևի լուսինի արանքում տակնել մեր 7 աստվածները անունակին։ Դիմացեք Ժողովուրդ ջան, լավ շատ բաց հայտումներ կա, մինչև մենք հասնենք իրականությանը։ Ստե նորից մատնանշեմ, որ այս աստղը կամ այս ստրուկտուրան, այս բուրգերը երկու հատ, ոչ թե ինչ-որ աստվածներ են կամ ինչ-որ քամիա, ուժեր է, ինչա, դա միայն նշանակում է տոլպո էլիտար համակարգ, այսինքն ամբողջ էլիտար համակարգ, որտեղ էլիտան վերևի շերտերը քիչ են եւ ունեն մեծ գիտելիքներ, իսկ ներքևի ստրուկները համարյա ոչ մի գիտելիք չունեն։ Այդ նշանի իմաստը մենակ է, բայց դրա տակ 100 տեսակի բաներ կախարդություն բանն է։ Իսկ այն ամենաբերևի աշկն է աստվածը, որտեղ գիտելիքների բուրգը վերջանում է էլիտայի վրա, իսկ ինքը դրանցից էլ շատ գիտի, այսինքն գիտելիքները, որը կա մարդկության մոտ, դրանցից ավելի շատ գիտի, ավելի բարձր, այսինքն աստվածը։